Ստամբուլի հայ համայնքում տարիներ շարունակ քննարկվող նոր պատրիարքի ընտրության հարցը կարծես հանգուցալուծում է ստանում։ Նախորդին Պոլսո-Հայոց Պատրիարքարանում տեղի ունեցած եկեղեցական ընդհանուր ժողովի ժամանակ որոշում է կայացվել, որ ներկայիս Պատրիարք Մեսրոպ Մութաֆյանը այլևս հիշատակվելու է իբրև հանգստյան կոչված պատրիարք, այլ կերպ ասած նա թոշակի է անցնում։ Պատրիարքանի պաշտոնական կայքում տեղ գտած հրապարակման համաձայն հոգևոր ժողովը առաջնորդ տվելով եկեղեցական կանոնադրությամբ եւ ավանդույթներով Պատրիարք Մութաֆյանի ուխտը լուծարված է համարել։ Մեսրոպ արքեպիսկոպոս Մութաֆյանը ծանր հիվանդության պատճառով 2008 թվականից ի վեր 8 տարի փաստացիորեն անգործունակ է եւ չի կարողանում կատարել իր պաշտոնական պարտականությունները։ Համաձայն եկեղեցական կանոնադրության, եթե Պատրիարքը 7 տարի բացակայում է, ապա հոգևոր ժողովը իրավասու է լուծարել նրա պատրիարքական ուխտը։ Այսպիսով Պոլսո-Հայոց Պատրիարքի աթոռը մնում է թափուր և նոր պատրիարքի ընտրություններ են ակնկալվում։ Այս համատեքստում ընդհանուր ժողովը որոշել է վերոնշյալ հանգամանքները և եկեղեցական ավանդույթները նկարագրող դիմում հղել թուրքական պատկան մարմիններին նոր պատրիարքի ընտրություններ անցկացնելու թույլ տվություն ստանալու համար։ Ըստ օրենքի պատրիարքի ընտրության թույլ տվություն իրավասու է տալ Ստամբուլի նահանգապետարանը, այն համաձայնեցնելով ներքին գործերի նախարարության հետ։ Հոգևոր ընդհանուր ժողովը նախագահած Սահակ եպիսկոպոս Մաշալյանը ակոս պարբերականին հայտնել է, որ համապատասխան դիմումը կներկայացվի նոեմբեր ամսին։ Պոլսո-Հայոց Պատրիարքի փոխանորդ Արամարք եպիսկոպոս Աթեշյանը ակոս պարբերականի հետ զրույցում նշել է, թե նախ եւ առաջ պետք է սպասել իշխանությունների թույլ տվությանը։ Պատրիարքի ընտրությունը կանցկացվի ինչպես նախկինում է եղել, հայտնի չէ, թե երբ թույլ տվություն կստանանք, հնարավոր է 1 կամ 2 ամսից միգուցե եւ չստանանք, միայն դրանից հետո աշխատանքները կսկսվեն, առանց թույլ տվության ոչ ոք ոչինչ չի կարողանալ, ասել է Աթեշյանը։ Ստամբուլի հայկական ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Արագոչունյանը ազատության հետ զրույցում պատրիարքի ընտրության գնալու որոշումը պատմական որակեց։ Նրա խոսքերով համայնքի առջև ուրվագծվում է նոր պատրիարք ընտրելու հեռանկար։ Նախորդող շրջանի իրադարձություններից, նախորդող շրջանի երևույթներից էականորեն դարկվող իրավիճակի մեջ են գտնվում ԵՍՊ-ի դրությամբ։ Նա արդեն ակնհայտորեն դրսևում է, որ Պատրիարքարանը վերջնականորեն կայացրել է իր որոշումը, որպեսզի ընտրվի Թուրքիայի հայոց ուղղակիորեն նոր 85-րդ պատրիարքը։ Ի վերջո համայնքի առջև ուրվագծվում է նոր պատրիարքի ընտրություն կատարելու հեռանկար։ Գոչունյանը չի կարծում, որ թուրքական իշխանությունները կարող են խոչընդոտել պատրիարքի ընտրությունների անցկացումը։ Նրա գնահատմամբ հայ համայնքը լիահույս է, որ շուտով նոր առաջնորդ կունենա։ Կարող է պատասխան հապաղի, եթե պատասխան չլինի, գործնականորեն արդեն այդ պրոցեսը առաջ չի գնում, բայց ընդհանրապես համայնքի մոտ սպասումները, դրամատրությունները այնքան էլ խորհրդես չեն։